Վանաձոր քաղաքի Ծատորյան եւ Ավետիսյան փողոցներն ավելի քան 30 տարի չեն վերանորոգվել։ Չնայած նախընտրական խոստումներին, Վանաձորի համայնքապետ Մամիկոն Ասլանյանը այդպես էլ չի վերանորոգում փողոցները։ Խոստանում են, մարդու տեղ ենք դնում, հավատում ենք, ուշենցել մնում ենք, սա ասենք ճիշտ չէ, սա քաղաքագիր չի սա, ասենք թող մի հատ գան ֆռան, երկու հատ ասֆալտ են արել փողոցում ու մնացել, սա վիճակ է։ Ընտրելու վախտի ես իմ հազար բան են խոստանում։ Եկել է ինձ թաղամաս։ Բա ինչ են արել, իրանց ընտրել ենք։ Ինչ են խոստացել այն ժամանակ։ Խոստացել որ ճանապարհները սարքե մեր բանի, մեր փողոցը սարքե։ Բնակիչները պարբերաբար կոտրում են ձեռքեր և ոտքեր։ Այս կնեք ևս վնասվել են իրենց իստան ճանապարհին, մի քանիսն էլ փրկվել մարմնական ծանր վնասվածքներ ստանալուց։ Բնակիչների դիմումներին համայնքապետը այդպես էլ չի պատասխանում։ Անգամ շտապօգնության մեքենան չի կարողանում բարձրանալ այս փողոցներով, իսկ բնակիչների մեքենաներն էլ շրջանցում են այն։ Այս թաղամասը մեքենաներ չեն գալիս, մի հատ շտապօգնություն են կանչում փողոց են մի տեղից համտնում, որ կարելի է սենց ավելի շուտ գտեղ հասնել։ Բնակիչները բողոքում են, որ այս փողոցները մշտապես դուրս են քաղաքային իշխանության ուշադրությունից և իրենք են փորձում ինչ-որ չափով հոգ տանել ճանապարհի մասին։ Դա են 12 ամիս ենց քանդած, երկու նեոր դուրս ես գալի բերեգիս, սախսլամած որտեղ հասնեց լավա։ Փողոցների խնդիրը միակը չէ սեփական սեկտորի բնակիչների համար, նրանք բողոքում են նաև անկանոն աղբահանությունից, նշելով, որ այն տեղի ունենում ամիսը մեկ անգամ, թե աղբի գումարը գազվում է մշտապես։ Մի արակ էլ շապատը մեկ գալիս էին, մի այս մի ամիսը չկա, աղբանությունն էլ չի նորմալ, ամիսով ավտո չի գալիս, աղբանության գումարի հավաքման վախներ, մենք մեր ուժերով տանում ենք ստեղ ընդեղ թափեն, բայց իրան գալիս են գումար ուզել։ Դեսնեմ գալի, վեր եմ ընգնում, շիլուխուտ եմ ըլմ, վեր եմ ընգնում, դեն եմ կնում են շան ֆոտիցը կարմ չեմ։ Ես դրսից հույր եմ գալիս, տատիկ են ստում, 11 թվից ավելի վատացել է։ Նույնն է, փոփոխություն չի եղել, ես ինքս որ չունեմ քաղաքացի չեմ, հա ավելի վատ է։ Երեխեքին խաղալու տեղ չկա, սեփականություն է կոչում, երեխեքը դուրս են գալի, ոչ կարամ են հեծանիվ քշեն, ոչ կարամ են մի, ոչ մի բանով չեն կարամ օգտվեն երեխեքը։ Ռոլիկ, ինչ ասես, դուրս եկող երեխեն ոտնա պլոկը, ոտնա ջարդը, հա հետ շնորհավորություն չկա, ամբողջ Ավետիսյանը նույն վիճակն է, նույնը այս հատող փողոցները։ Ոնչ երեխեքը կարում են դուս կան, խաղի տեղ կա, ոչ մի բան կա, խոսը հեչի, բրախաց ենք։ Վանաձորի քաղաքապետը ոչ միայն չի տեսնում խնդիրները, այլև պահանջում է քաղաքացիներից հեռացնել աղբի թեմայով լուսանկարները, անձամբ մեսենջերով զանգահարում է խնդիր բարձրացնող քաղաքացուն։ Ֆեյսբուքի կողքի աղբանությունը, կոնկրետ ես գցել եմ Ֆեյսբուք Մամիկոնի էջի տակ, մարդ ինձ պատասխանում է, ասում է, թե օրվա մեջ երկու անգամ մաքրվում է, այսքան մարդը այնտեղ երբևիցե տեսել այ օրվա մեջ երկու անգամ մաքրվի, մարդ ինձ ասում է այսօր անպայման կգան կմաքրեն, երեկ երիկուն ես գնում եմ նույնն է, այսօր ավոտ նույնն է, ու զանգում եմ մեսենջերին, մարդը պատասխանում է, որ նման նկարներ մի տեղադրեք, եւ այլն եւ այլն, ես եթե այդ վիճակն է, այդ վիճակն եմ տեղադրելու, թող լավն լինի, խոստանում եմ լավն էլ տեղադրեմ, նկարները մի դրեք տենց աղբանոցների, ես մարդուն ասում հեսա ձեր նկարած աղբամանը էսա, ոնց կարամ չտեղադրեմ, եթե դուք տենց եք պահել, նամակով գրեց, հետո մեսենջերից զանգով, որ նման նկարներ մի տեղադրեք Facebook-ում, մեր քաղաքի հետ վիճակում չի, մեր քաղաքը շատ մաքուր է, ես տեսնում եմ, շատ մաքուր է։ Աննա Բաղրամյան, Ելենա Սաքանյան, Լոռի հեռուստաընկերություն։